Մեր աստուն փառք են էլ բյուրավոր փառքեր բոլոր մեր վիճակների մեջ։ Իրոք, սա այնքան կարևոր է, որ հավատացյալը իր գտնված ամեն վիճակի մեջ հավատքով աստուն փառք տա։ Սրտանց իրոք փառք տա եւ գովաբանի աստծո անունը։ Ինչու, որովհետեւ չկա մի վիճակ, որից աստված անտեղյակը, որի մեջ դու հայտնվել ես կամ պիտի հայտնվես։ Մեր կյանքի ընթացքների մեջ մեր բոլոր մեզ հետ կատարվող ամեն բան, մեզ հետ պատահող ամեն դիպված, ամեն իրավիճակ, որի մեջ մենք հայտնվում ենք եւ թույլ ատրվում բաներ մեզ հետ, աստված ինքն է թույլ տալիս եւ ըստ աստծո շատ կարեւոր խոսքի 8:28-ն է, ամեն բան բարի գործակից կլա բոլոր անոնց, ովքեր աստծուն սիրում են, ռոմեացիների, ամեն բանի մեջ ամեն բան մտնում է, ուրեմն բոլոր վիճակների մեջ։ Փառք մեր Տիրոջը, ինչու, որտեվ Աստված աստծո աչքերը մեր վրա են, նա է սկսել ես գործը, նա է ձեռնարկել, թե կարող այստեղ ասի մեկը, ես եմ ձեռնարկել։ Ոչ, Աստված է, ինքն է կամեցել, ինքն է ծրագրել եւ սկսել ես գործը, բայց մեզ գտնելով եւ վերադարձնելով եւ վերականգնելով իր ճշմարտության մեջ, իր արդարության մեջ, մեզանից ակնկալիք ունի։ Մեր կողմը նույնպես ավետարանով հայտնել է եւ հայտնում է մեզ, իսկ որն է իմ անելիքը այսուհետ Տեր, որպես այլևս գտնված մի անձնավորություն, փրկված մի անձնավորություն, որպես Աստծո անունը իմ վրա վերցրած անձնավորություն, որն է իմ անելիքը Տեր, եւ ավետարանը Աստծո խոսքը հստակ մեզ մեր առջև դնում է մեր անելիքը, մեր առաջի անելիքը, որպես Աստծուն իրապես եկած մարդիկ, Աստուն իրոք հավատալն ու վստահելն է, առաջի անելիք, հավատալ, որը կնշանակի վստահել, եւ այդ հավատքի, ճշմարիտ այդ հավատքի արդյունքը կամ ստորոգելին, ինչպես ասում են, հետևանքը, որը կլինի, հնազանդվելը, հնազանդվելը Աստծուն, Աստծո խոսքին, ճշմարտությանը հնազանդվելը։ Դա համար Հակոբոս Սարաքյալը այդ հավատքի հետ կապված, չէ, իր նամակի մեջ անդրադառնում է այդ հարցին, որ ասում է, դու որ ասում ես, ես հավատում եմ, պարծենում ես, ասում է, դևերն էլ են հավատում, բայց Աստծուն չեն հնազանդվում եւ վախենում են Աստծուց։ Ուրեմն հավատալը պիտի ունենա գործեր, Հակոբոսն ասում է, այսինքն քո գործերից պիտի երևա քո հավատքի ճշմարտացի լինելը։ Այսինքն այն հավատքը, որը չի մղում հավատացյալին հնազանդության, Աստծո խոսքին հնազանդվելու եւ ապրելու եւ գործելու ըստ Աստծո խոսքի, ուրեմն այդ հավատքի մեջ ինչ որ խնդիր կա, ինչ որ թերի պակաս մի բան կա։ Հիմա Աստված սիրելով մեզ ուզում է մեր հավատքը էլ ավելի շտկի։ Եվ երբ նայում ես, տարիները անցնում են ու հավատացյալի կյանքը, հավատացյալ կոչվողի կյանքը չի նորոգվում, չի փոխվում։ Եվ գնալով ավելու ավելի Քրիստոսի պատկերը, Քրիստոսի էությունը, բնությունը այդ մարդու մեջ շոշափելի, տեսանելի չի դառնում, արդեն լուրջ մտահոգվելու պատճառ է սա, ինչու։ Հաստատ հետ գնալ է պետք եւ նախ տեսնել է պետք, իրոք այդ մարդը իսկապես ապաշխարել է, դարձի եկել է, որ սկսել է իր հավատքի ճանապարհը։ Ամեն ինչ սկսվում է իրական ապաշխարությունից, որտեւ առանց ճշմարիտ ապաշխարության հավատալու զորություն, կարողություն ոչ մեկին չի տրվում։ Դա ասում է Սուրբ Գիրքը, ավետարանը։ Այն կենթանի հավատքը, այն ճշմարիտ հավատքը, որ դրսևորվում է, առաջ է գալիս մարդու մեջ, դա արդյունք է ճշմարիտ ապաշխարության եւ դարձի գալու։ Ուրեմն կարող է եզրակացնել, չէ, եթե տարիները անցնում են եւ մարդը չի փոխվում, նա կյանքը չի նորոգվում ու գնալով նա չի նմանվում իր վարդապետին, իր փրկչին, ուրեմն միգուցե հենց ապաշխարության մեջ է թերացումը եղել, բայց նորից, որքան էլ հետ գնալու կարիք կա, պիտի հետ գնանք։ Չպիտի ասենք, բայց այսքան տարվա իմ թափած աշխատանքը կամ այսքան տարվա
invazat, ce gidem, țaraiați linel în ancam, în arabul e advici acum țaraiele stu, baiți mi apsosa, ca angara sa tăi, ies vor de rițe mânghel. Ies vor de rițe, hotorumă vor de rițe că sveți în chiam cum tăi. Inciu ci care îți vom în meci, că hoscă vor pe schiang, inciu ce îmi poch vom ies. Inciu îmi tarineranți, ies der vaherii meci. Cristonia linelov, tarorinac, vaherov, bărnăvați îmi ies. Ինչու եմ ես անանգիստ, ինչու եմ Տեր Աստված, շուտ խուճապի մատնվում եւ խառնվում իրար աշխարհի մարդկանց պես, ինչու, ինչն է սխալ եղել, իմ հավատքի մեջ, ինչը ճիշտ չի Տեր, որտեւ եթե հավատքը այդ կենթանի խոսքից ծնված միակ այդ ճշմարիտ հավատք, հենց այդպես է ասում, հավատքը լսելուց է, Ռոմացիների 10-ում, չէ՞, եւ հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից, Աստծո խոսքից, Աստծո խոսքը ճշմարտապես լսողի մեջ ծնվում է հավատք, եւ գնալով ավելի ու ավելի այդ հավատքը զորանում է, աճում է, եւ բնական է, եթե չի փոխվում մարդը, ուրեմն այդ հավատքը, այսինքն այդ Աստծո խոսքը որպես կենթանի խոսք, որպես Օրսի ասած այն Թեսաղոնիկեցիների նամակում ասում է դուք մեզանից լսած խոսքը քանի որ ընդունեցիք որպես Աստծո խոսք որպես կենթանի Աստծո խոսք որը նաև ներգործում է ձեր սրտե ձեր մեջ ձեր անձերի մեջ որովհետև դուք հավատում եք այսինքն Աստծո խոսքը չի կարա չներգործի երբ հավատքով մեկը արձագանքում է ճշմարիտ հավատքով Աստծո խոսքին Այդ խոսքը սկսում է իր գործնանել այդ մարդու սրտում, այդ մարդու անձի մեջ։ Եվ ընթացքը, բնական է, հոգևոր կյանքը ընթացք է, ամեն ինչ միանգամից չի կառուցվում, բայց կարևորը ճիշտ ուղղության մեջ լինի հավատացյալը, ճիշտ տեղում դրված լինի, որ հետո հուսախապ չլինի, մի օր ասի, բա այսքան տարի անցավ, ինչու այս արդյունքը եղավ, որը նման չի ավետարանի խոստացածին։ Սիրելներ, ժամանակ է մեզ իսկապես լրջանալու։ Ես համաձայն չեմ այն տեսակետին, այդպիսի արտահայտություններ լսել եմ, հիմա էլ լսում եմ լինում է, որ Աստված, քանի որ սեր է, կգա, երբ որ գա, կսրբի ինձ, կմաքրի եւ այդ պահին իմ խնդիրներս կլուծի ու կտանի։ Ես հիմա տենց չեմ, հիմա ոչ միայն հիմա վաղուց տենց չեմ մտածում եւ չեմ հավատում, ոնց, ինչպես։ Իսկ ինչով էր դու զբաղված մինչ այդ, որ Աստված այդ պահին պիտի գա քեզ սրբի։ Այն տարիները, այն ընթացքը, որ Աստված հնարավորություն էր տվել քեզ, ինչով էր զբաղված դու։ Եթե ոչ սրբվելով, եթե ոչ փոխվելով, եթե ոչ նմանվելով օրորի ավելի ու ավելի քո տիրոջը նրա պատկերը ավելի ու ավելի թույլ տալով, որ քո մեծ Սուրբ Հոգին ձևակերպի, ինչով էիր զբաղված, որ հույս ես փայփայում, որ Աստված քանի որ սեր է, կգա այդ պահին ինձ կփոխի, կմաքրի, կտանի։ Ես ուզում եմ պարզ ասել, այդպես չի լինելու։ Եթե ինչ-որ մեկը ուղղակի հենց այդ պահին է ապաշխարել, Խաչի վրայի ավազակի կարգավիճակում է, այո, նրանք սրբի ու կտանի։ Բայց եթե դու տարիների հավատացյալ ես եղել ու փափուկ բարձ դրել ես գլխի տակ, դե հույս փայփայելով, որ դե Աստված կանի էլի, կգա էլի, մի օր կփոխվեմ էլի, մի օր կփոխվեմ, այդ մի օրը երբ, չէ՞ որ մեզ սահմանափակ ժամանակ է տրված այս մարմնի մեջ երկրի վրա ապրելու, ու ոչ մեկս էլ չգիտենք, այդ չափը օրերի, տարիների, ամիսների, չգիտեմ, ժամերի չափ, չգիտենք մենք։ Դրա համար, քանի դեռ մեր ժամանակը մեր ձեռքին է, քանի դեռ ունենք հնարավորություն, կանգնենք Աստծո առաջ, անկեղծանանք ու ճշմարտություն խոսենք, ասենք Տեր, ես տարիների հավատացյալ եմ, բայց ահա իմ վիճակը։ Ես նեղանում եմ մարդկանցից, շուտ սրտեղվում եմ, ես վիրավորվում եմ, ես մարդկանց նկատմամբ տրամադրվում եմ, չգիտեմ, այն բոլոր ապրումներ, այն բոլոր իրական, այդ
Co nersi martu et, vor co nersun du dates numes, inciu, tiroce, șut, ces berum, e ce sa aga cum asum, de res inci vicea cum am ies. Vor te remvripel, inci na sahal, im motețman meci, im havatalu meci. E vtele sirov, mata că de nien, te gerivra, e vtuiți că taches. E vjam araș, rope araș, te reuzume ait bannane. Bați spasume, of, că canci tirocea, of, ankers, et, anangstuciune, că der se vori. Gidec, ies, im, surva, carozi, vernagire, et pesei, vernagrel, ev da ira canuciuna, tesaneli, vole aspesa cocium, Cristoneuciun aranț Cristosi. Cristoneuciun aranț Cristosi. Vor cant arațvați erevuit. Așharov mec. Cristonia anvantac. Inci ases vor ci catarvam. Cristosi anune căroh martcanț cohmiț. Inci sarsapeli banele ases vor terici unenum. Torenc Cristonia azgel cocvornerin. Et uaki vor anune cărum în bați merațe în rang. Iesuzumem Hosel en Cristonia cocvornerii masin, voronc iechegeții în gânum, iechegețul antamenii în samarum. Avetaran în cartum, aesca mai înceapov, arotnele în anum. E vinci ormi haramvanuțian, harogen, tarber, haramvanuțiuner ca nu guțiuner, ce Cristoneuțian meci. Bați astvați, ăstir hoschi, umenaiu, Asta hoski meci, gelvați asma, ies asol piti naem, ce? Im hoskiți dogațorin. Im hoska aipes arjevorogin piti naem, ies. Hențenenț, im anune ira vera versrați în cem naelu. Hakara, cavelin, iete du, im anune versreles covera, e aipes ces dogațelu, ces dogum, im hoskiți, im hoska pahelu meci. Իմ խոսքը որպես կյանք, կյանքի խոսք, թույլ չես տալիս, որ քո մեջ դառնա բնակված խոսք եւ փոխի քեզ։ Եվ անիայն, ինչի համար ես այդ խոսքը ուղարկել եմ, որ պարապ ինձ հետ չդառնա։ Քեզ ինչ, որ դու ասում ես իմ անունս քո բերանն ես առնում։ Որ ինչ։ Ինչ հույսեր ես փայփայում, այդ ինչ չհիմնավորված լավատեսությունը, որ ոչ մի կապ չունի Սուրբ գրքի ավետարանի ճշմարտության հետ։ Եղբայրներ, քույրեր, ինչպես Արաքյալն է ասում նամակներից մեկում, ասում է, հիմա ժամանակ է մեզ քնից արթնանալու։ Եթե այն ժամանակ ասում էր, հիմա առավել ևս ժամանակն է քնից արթնանալու։ Որ քնից? Այն քնից, որը առաջ է եկել Աստծո հետ մեր հարաբերությունները խզելու կամ հաղորդակցությունը կտրելու արդյունքում։ Եթե իհարկե այդ հարաբերություններն ու հաղորդակցությունը երբևէ եղել են, որքան վտանգավոր վիճակ է, երբ հավատացյալը հարմարվում է Աստծոց կտրված և Աստծո հետ կապ չունեցող այդ վիճակի մեջ, Եկեղեցի գնա, աղոտ քանի, քարոզ լսի, երգի, հնարավոր է ծառայություններ անի, բայց տեսնի, որ Տերը իր հետ չի, տիրոջ հետ կապը խզված է, ինչ ցավալի վիճակ է սա։ Օ, Աստված ինչ ա կոչանում այդ նման հոգիներին, թող ամեն բան, դադարիր, քո ծառայությունը թող, քո վազելը թող, Քո ամեն ինչը թող, թողեն բոլոր մարդկանց համար աղոթելը, ոչ մեկի համար աղոթք մի արա, լացիր աղոթքարա քեզ համար, անկեղծացիր ու ասա Տեր, որտեղ կորցրի ես քո ներկայությունը, որտեղ ես ընկա, որտեղից ընկա Տեր, ինչպես Եփեսոսի եկեղեցուն ասում հայտնության գրքում այդ 7 եկեղեցիներից մեկին, ասում է Տես, որտեղից ընկար, Տես, Եվ եթե դու իրոք չես տեսնում, անկեղծ, որ խնդրես Տերը ցույց կտա, բայց եթե տեսնում ես,
կեղծավորություն մի արա, ասա, Տեր, որտեղից ընկա, դու գիտես, որտեղից ընկար, եւ Տերը, որ ասումա, տես, որտեղից ընկար, այդ հարցի նպատակը մեկն է, որ ես քեզ վերականգնել եմ ուզում, բայց դու տես, որ ես վերականգնեմ, դու գնահատիր քո արածը, ճշմարտությունը, խոսիր իմ առաջ, որ ես նորից անեմ այն, ինչ ուզում եմ. Ո, մենք լրջանալու խիստ կարիք ունենք, խիստ դժվարին ժամանակներ ենք ապրում, աշխարում այնպիսի բաներ է տեղի ունենում, եւ այնքան արագ է ամեն ինչ փոխվում, մենք չենք էլ պատկերացնում, որ գլխի վայր ամեն ինչ կարող է միանգամից շրջվի, որտեղ կհայտնվենք մենք, այս փափուկ շատ պայմանները, չէ, տակ, լավ, ու մի չի լինելու, գանք նստենք մեզ համար, պես անհոգ քարոզները լսենք ու թողենք ու գնանք եւ նորից անցնենք մեր կյանքին, մեր մասնավոր կյանքին, մեր այն ճանապարհներին ու գործերին, որոնք Աստծո առաջ տրտմեցնող, ու Տերը սպասում է, ասում է, երբ պիտի այս մարդը կանգ առնի, ասի, ես երբ ինձ հաշիվ դիտամ, ես ինչու եմ հավատացյալ դարձել ընդհանրապես. Տեսեք, Գաղատասիների 1:11-ում Պողոս Առաքյալը իրեն համար այդպես է ասում, հիշում եք, ասում է, ես կծանոցանեմ ձեզի եղբայրներ են ավետարանը, որ ինձ մեկ հարուզվեցավ, թե անիկա մարդու բան չէ. Պողոս ասում է, այդ ավետարանը, որ ինձ մով քարոզվեց, ես տեղեկացնում եմ ձեզ, ասում եմ ձեզ, որ դա մարդու բան չի. Մարդու բան չի, բայց մարդու համար է ավետարանը գրվել. Ինչ ա ուզում ասի, մարդու բան չի, այսինքն ոչ մարդու խելքով ա գրվել, ոչ էլ ավետարանը գրվել ա, որ մարդը իրա զորությամբ, իրա խելքով, իրա կարողությամբ այդ ավետարանի մեջ գրվածը որպես կյանք ապրի. Ահա թե ինչու մարդու բան չի. Ավետարանի հեղինակը Աստված է, մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսն է։ Եվ նա Հովանու ավետարանի 15:5-ում ասում է, առանց ինձ ոչինչ անել չեք կարող. Նա շատ պարզ է ասում, այնքան պարզ ասում է, առանց ինձ, այն ինչ որ ես նկատի ունեմ, որ դուք պիտի անեք, այն ինչ որ ես ակնկալում եմ և ասել եմ, ինչ պիտի անեք դուք, ինչպիսին պիտի լինի քրիստոնյան ճշմարիտ, ինչպես պիտի ապրի և ինչ արդյունք պիտի բերի, այդ ամենը առանց ինձ չեք կարող անել. Ո, Երանի են հավատացյալին, որ սա լսում է մի օր, ես լսելուց հետո է հավատացյալը կանգ առնում. Ես հավատացյալներ տեսել եմ ու հիմա էլ քիչ չեն, տարիներ, տասնյակ տարիներ, փորձում են առանց Հիսուսի ուզածն անել, կամ այն կյանքը, որ Տերը նկատի ունի, ապրել առանց Քրիստոսի, որը ի սկզբանե Տերն ասել է, չեք կարող անել, դա հնարավոր չի։ Զաքարիա Մարգարեության 4:6-ում շատ պարզ է այդ համարը, ասում է, եկեք կարդամ, զորությամբ չէ և ուժով չէ, նկատի ունի մարդկային ոչ ուժը, ոչ զորությունը, ստեղ դեր չի խաղում, ոչ ուժով, ոչ զորությամբ չէ և ուժով չէ, հապա իմ հոգիովը սկսե զորած Տերը, շատ հստակ ասում, հաստատում այն ինչ որ Հիսուսն ասաց, առանց ինձ ոչինչ անել չեք կարող, Հիսուսը Հովանու 16-ում եւ էլի ուրիշ տեղերում ասում է, երբ Սուրբ Հոգին գա, նա ձեզ ամեն ճշմարտության կառաջնորդի, նա, դուք ոչինչ անել չեք կարող, դուք ձեզ չեք կարող առաջնորդել ճշմարտության, նա պիտի գա, նրան է հանձնարարված, Սուրբ Հոգին է այդ առաքելությամբ եկել, որպեսզի այդ հարցը լուծի, որ պատրաստի հարսին, եկեղեցին, այն եկեղեցին, որը արժան պիտի լինի իր փեսայի հետ հավիտյան ապրելու երկնքում, Աստծո թագավորության մեջ, Սուրբ Հոգին։ Ո, Երանի, մենք գիտակցենք, որքան կախված ենք, այս խոսքը, որ
Ասաց, ես կարդացի Զաքարիայի մարգարեությունից, որը հաստատվում է մանավանդ նոր կտակարանի մեջ, որ ուժով չէ, որ զորությունով չէ, հապայիմ հոգիովս, եւ դրանից հետո գիտեք ինչ ա գրված, ասում է, դուն ով մեծ լեռ, ով ես, դուն ով մեծ լեռ, ինչ որ մի լեռ, որ ծառացել էր Աստծո մարդու առջև, տվյալ դեպքում Զորաբաբելի մասին աստեղ խոսքը, Զորաբաբելը խորհրդանշում է Աստծո մարդուն, այսինք բոլոր Աստծո մարդկանց է վերաբերվում այս խոսքը, ասում է դու, ով մեծ լեր, ով ես հարց ա տալիս, այդ որ սենց կանգնել ես, փակել ես ու ծածկել ես, ոչ մի ելք, ոչ մի նշուլ, հույսի չես թողել, տեսեք ինչ ա շարունակությունն ասում, Զորաբաբելի առջև, դուն ով մեծ լեր, դաշտ պիտի ըլլաս, դաշտ պիտի ըլլաս, բայց երբ, երբ հասկանաս, որ ոչ ուժովա, ոչ էլ զորությունովա, քանի դեռ քո ուժովա և քո զորությունովա, այդ մեծ լեռը քո առաջ կանգնածա, և քրիստոնեությունը ապրել է հենց այդ մեծ լեռնա, հենց այդպիսի մեծ լեռը անհաղթարելի, ոչ թե դժվար, անհնարին, ու ինչ լավ է, որ ավետարանը մարդու բան չի, ինչպես առաքյալն ասում, պատկերացնում եք ավետարանը մարդու բան լիներ, մարդիկ ում կփրկեին, ում խոսքը փոխանցեին, ում ուզեին, չգիտեմ, ինչ կկատարվեր, պատկերացնում եք, ինչ առուտուր կսկսվեր, մեծահարուստները երևի են, բոլոր փրկվածների առջևում կլինեին, եթե ավետարանը մարդու բան լիներ, բայց փառք Տիրոջը, որ ավետարանը մարդու բան չի, ավետարանը, ավետարանի հեղինակի բաննա, Տերերի Տիրոջ, թագավորների թագավորի, նայա, որ ասել է և հիմա էլ ասում, քեզ ինձ, առանց ինձ, դու իմ ավետարանը չես կարա ապրես, ես դրա համար եմ խաչվել, ես դրա համար եմ այդ գինը վճարել, որ հնարավոր դարձնեմ իմ քո մեջ գալը, և քո մեջ ապրելը, և քո միջոցով իմ ավետարանը որպես կյանք ապրելը, իմ խոսքերը որպես կյանքի խոսք, ի գործ դնելը, ես այդ գինը դրա համար եմ վճարել, իսկ դու ինչով ես զբաղված, մարդ արարած, ո, առանց Քրիստոսի քրիստոնեությունը, ինչ սարսափելի արդյունքների է հասել, դարերի ընթացքում, մանավանդ մեր օրերում, որ արդեն այն աստիճանը ամեն բան ծրվել, խեղվել, շեղվել, հեռացել ավետարանից, այն աստիճան ու ներկայացվել ու ներկայացումա որպես քրիստոնեություն, ու այսպես կոչված առաջնորդներ քրիստոնյական ինչ-որ ուղությունների օրինականացնում են այլասերությունները բացահայտ, օրինականացրել են, այսինքն իրավունք են տվել, որ այդ պղծությունները ազատի գործ տրվեն, որ համասեռամոլ ամուսնություններ տեղի ունենան, և իրենք էլ ձեռնադրում ու օրտում են այդ ամուսնությունները. Սա առանց Քրիստոսի քրիստոնեությունն է, սա այն քրիստոնեությունն է, որը առաջ է եկել Աստծուն իրականում մերժելու, Քրիստոսին մերժելու, և Քրիստոսի առաջարկած միակ կարգը, ճանապարհը, որ մարդու առջև դրել է, առանց ինձ ոչինչ անել չես կարող, ուժով չէ և զորությամբ չէ, քո մարդկային խելքով չէ, քո մարդկային կարողությունով չէ, քո կրթությունով չէ, քո, չգիտեմ, ցեղատեսակով չէ, որ ազգին ես պատկանում, ում ընտանիքից ես սերվում, ինչ, ոչ մի քանի դիպլոմ ունես, ոչ մի բանից կախված չի, թե ինչ գիտությունների դոկտոր ես, պրոֆեսոր ես, ոչ ուժով է քո մարդկային, ոչ էլ զորությամբ, հապա իմ հոգիովս, այդպիսի մի տեղ կա, ի փոքր երկարեց իմ խոսքս, դա էլ ասեմ, մոտենամ ավարտին,
Թեև սա մեծ թեմա է։ Հիշում եք Դավիթը, որ տապանակը պիտի տեղափոխեր Աբինադաբի տնից, այնտեղ երկար տարիներ մնացել էր։ Դեր փղիշտացիները ժամանակին, որ այդ հարվածները նրանց ընկան հարվածների տակ, տարել էին տապանակ, ես չեմ ուզում շատ ասել այս մասին, դու կարող եք կարդալ։ Դավիթը ուրեմն ինչ արեց, վերջը լավ, այդպես սայլեր էին պատրաստել, սայլի վրա էին դրել, եզները այդպես արջևից քաշում էին, այդ սայլը տապանակը դրել էին սայլերի վրա, ու գրված է, որ երկու որդիները Աբինադաբի ուրեմն, մեկի անունը Ոզա էր, մյուսինը Աքիով, Աքիովը արջևից էր գնում, Ոզան հետևից, և հետևում էին, որ եզները ուրեմն ճիշտ ուղղությամբ տանեն, մի խոսքով, Դավիթը իր քաղաքն էր տեղափոխում տապանակը։ Եվ ինչ տեղի ունեցավ, եկավ մի տեղ, որտեղ թեքտեղ էր և ծրվեց ծայլը, և քիչ էր մնում, որ տապանակը ընկնի սայլի վրայից։ Ես բանավոր եմ ասում, կարող եք կարդալ, դա երկրորդ թագավորած 6-րդ գլխում է գրված։ Եվ ինչ եղավ, Ոզան ձեռքը ասում է երկարացրեց, մեկնեց, որ պահի, որ չընկնի, որքան բարի բան էր մտածել ու մտածեց և փորձեց անի, այսինքն պապանակնա, հեսա շուր կգա, ձեռը գցեց, որ պահի։ Եվ ասում է Աստծո բարկությունը բորբոքվեց Ոզայի վրա և հարվածեց, Ոզան հենց այդ տապանակի մոտ մեռավ։ Դավիթը խիստ տրտմեց և վախեցավ, ասում է, իր տուն տանի։ Եվ հետո նոր Դավիթը իմաստուն մարդ էր, ճշտեց, իմացավ ինչն է պատճառը, և կարգը, երբ որ վերականգնես, թե ինչպես դիտեղափոխեին ղևտացիները, չէ, համապատասխան ծողերի վրա, ուսերի վրա պիտի տեղափոխեին, մի խոսքով հետագայում նոր տեղափոխեց այն վայրը, որտեղ նա նախապես ուզում էր տանել, բայց ստեղ ինչի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք, ինչու Ոզային հարվածեց Տերը։ Գիտեք, այն ժամանակներում հարվածը միանգամից էր գալիս, եթե Աստծո օրենքի դեմ մեկը այդպիսի հանդգնություն էր անում, այդպիսի արարք, որը պատժելի էր այդպիսի պատժով, միանգամից պատիժը տեղ էր հասնում, այսինքն հարվածը հասնում էր տեղ։ Ոզան մարդկորեն վատ բան չէր ուզում աներ, բայց Ոզան մի հատ սահման անցավ, մի հատ կարմիր գիծ, որը բերեց Աստծո բարկությունը իր վրա։ Գիտեք, որ նա դա Ոզա թարգմանաբար նշանակում է մարդու զորություն, մարդու ուժ, մարդու զորություն։ Երբ որ մարդը ձեռքը մեկնում է, որ օգնի Աստծուն, Աստծո գործին, հարվածը կախվում է իր վրա։ Սա այնքան կարևոր է, որ մենք գիտակցենք Աստծո գործի մեջ, Աստծո ճանապարհների մեջ, ես նախ եղբայրներիս եմ դիմում, հետո բոլորիս, որ մենք զգաստանանք և լրջանանք, այն ինչ որ արել ենք ու անում ենք, Սուրբ Հոգին գործակից է մեզ, Սուրբ Հոգին իրոք հաստատում է, որ այդ ամենը ինչ որ ես խոսեցի, արեցի, վազեցի, իրոք նա արտոնել է ինձ և պատվիրել է ինձ և իր կամքն է դա, այսինքն ինքը իմ հետ է, թե չէ, որտև հնարավոր չի, որ եթե նա ուզում է, որ ես անեմ, ինքը ինձ հետ չլինի, եթե մի ծառայության մեջ, մի գործի մեջ, մի, չգիտեմ, արարքի, վարմունքի մեջ, եթե տիրոջ հոգին ինձ հետ չի, քեզ հետ չի, ուրեմ կանգ առ, մի շարունակի այդ գործ, ասա, Տեր, ուր գնաց քո ներկայությունը, Տեր, որտեղ գնացի, ինչ եղավ, Տեր, ինձ պետք չի, ոչ քարոզեմ, ոչ լսեմ, ոչ չգիտեմ, ինչ անեմ, Տեր, ուր ես, ուր է քո ներկայությունը, ես չեմ եկել, Տեր, չեմ ուզում, Տեր, որ Երանի բոլորս այդպես հավատանք, որ դա այդպես է, ոչ մեկի վրա ես տպավորություն չեմ ուզում թողեմ, թե մարդիկ ինչ կասեն, թե մարդկանց դուր կգամ, չեմ գա, մարդկանց կբավարարեմ իրանց լսելիքները, կշոյեմ, դա ինձ չի հետաքրքրում, ես չեմ եկել ոչ մեկին, ոչ մի բան ասելու, քեզանից անջատ, քեզանից դուրս,
ես ոչ մի բան էլ չունեմ ասելու եւ տալու եւ անելու առանց քեզ, առանց քո հոգու Տեր, ես եկել եմ մեկ բանի համար, որ քո ներկայությունը վայելեմ, քո ոտքերի մոտ կենալ սովորեմ, քո սուրբ ներկայության մեջ ապրել սովորեմ եւ թույլ տամ, որ դու անարգել ինքդ էլ ապրես իմ մեջ եւ ինչպես ես եմ վայելում քեզ, դու էլ նա էլ ուզում ա մեզ վայելի, նա որքան ա մեզանով տարված, որքան ա սիրում, բայց մենք արգելա փակել ենք, մենք թողել ենք իրան, մենք ինքնագործենությամբ զբաղված լինելով թողել ենք եւ Աստծո համար այդքան խիստ կարևոր այդ վերաբերմունքը, այդ հարաբերությունները չեն կայանում, տեղի չեն ունենում, այդ սիրո հարաբերությունները, այդ անմիջական, հարազատական, ծնող, զավակ հարաբերությունները, ուր են դրանք, թող Տերը օրհնի, ուրեմն ոզայի ծառայությունը միշտ տարածված ա եղել, հիմա էլ ա տարածված, մարդու զորությամբ Աստծո գործ անել կամ Աստծուն ծառայել, որի արդյունքը շատ տխուր ա եղել, եթե մարդը համառել ու շարունակել ա իհարկե, եթե կանգ չի առել ու միտք չի առել, որ չէ, ես անարդյունք գործ եմ անում, ես ինչ ա, նմանացնելով, ինչքան պետք ես նմանացնեմ, նմանացնելով Քրիստոսի կյանքը չի հայտնվի, դա սարքած ավելի զզվելի մի բան ա, ո եղբայրներ, քույրեր, եկեք ոտքի կանգնենք, երևի չգիտեմ ինչ տեղի ունեցավ այս պահին այս խոսքերը լսելով մեր սրտերում, հիշում եք, թե ոտքի վրա ենք ասեմ, հիշում եք, որոշել էին աշտարակ սարքեն Բաբելոնում, գործը ձեռնարկել էին և գործը շատ ժրաջան կերպով ձեռնարկել էին ու առաջ էր գնում գործը, մինչև կոնկրետ այն պահը, որ Աստված ասեց, «Ես ինչ են անում ես մարդիկ», խղճալով այդ մարդկանց, գիտեք, ցավալով միջամտեց, պատկերացնում եք, եթե Աստված չմիջամտեր, այդ աշտարակը իրանց գլխին էր փրվելու, մինչև երկինք պիտի բարձանար, ըստ իրենց ծրագրի, այդ աշտարակը իրանց գլխին էր, բայց Աստված ողորմություն արեց, խառնեց լեզուները, չկարողացան այդ շինարարությունը շարունակել, այսօր ինչու է քրիստոնեության մեջ այսքան խառնված վիճակ, թողենք հլը մյուս կրոններ, մյուս, չգիտեմ, դավանանքներ եւ այլն, ես ինչ խառնակություն ա, ովքեր են, որ միտք պիտի առնեն, ասեն, Տեր, ինչու է այս վիճակը, ուր ես դու Քրիստոս, ինձ ոչ մեկը, ոչ մի բան պետք չի, դու ես պետք Հիսուս, ես չեմ ուզում մասնակից լինեմ նորորյա այդ աշտարակաշինությանը, նույն բանը շարունակում ա, առանց Աստծո ուզում են հասնել Աստծուն, ուզում են հասնեն երկինք, ուզում են անուն ձեռք բերեն, այդ խորհուրդն էր այդ աշտարակի շինության, շինարարության հիմքում ընկած, դա շարունակվում ա, ասում ա դուրս ելեք անոնց, չէ, Բաբելոնից, հիշում եք, եթե մեկը այդ կառույցի մեջ ա, այդ խորհուրդների մեջ ա, Տերը քանի դեռ ժամանակ ասում ա դուրս ելեք, որ նրա հարվածներին մասնակից չլնեք, քրիստոնեություն առանց Քրիստոսի, թող դա մեզ չվերաբերվի, ամեն, մենք լինենք քրիստոնյաներ Քրիստոսով, Քրիստոսով և Քրիստոսի համար, չէ, ուրիշ պատճառով մենք քրիստոնյա դարձած չլինենք, ամեն, փառք քեզ Տեր։